Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Ղարաբաղյան հակամարտությունը լոկ տարածքային վեճ չէ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, Հայաստանի արտգործնախարար Արա Այվազյանը կարծում է, պատերազմից հետո ավելի շատ երկրներ են սա հասկանում, երբ տեսնում են նաեւ թե ինչպես են Ադրբեջանի տիրապետության տակ անցած տարածքներում վարվում հայկական ժառանգության հետ։ Այս պատերազմը մեկ անգամ եւս ի ցույց դրեց մի շատ բարձ իրողություն, որը մենք իսկզբանե ասում ենք, բայց տարիների ընթացքում տարբեր պատճառներով, ես դրանց հիմա չեմ անդրադառնա, այդ թեզը մոռացան էր մատները, բայց այս ագրեսիայի արդյունքում կարծում եմ այն մարդիկ, ովքեր ուզում են տեսնեն, այն երկրները, ովքեր ուզում են հասկանան, իրենց մոտ շատ պարզ հստակեցում է տեղ ունեցել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դա լոկ տարածքային վեճ չէ Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Սա մի այլ նոր ցեղասպան ծրագրի իրականացման կանխարգելման մասին է։ Եվ հիմա, երբ տարբեր միջազգային կառույցներ, երկրներ ականատես են լինում, թե Ադրբեջանի տակ անցած տարածքներում ինչպես է իրականացվում լիակատար հայաթափությունը, ինչպես է մեր պատմամշակութային ժառանգությունը ոչնչացվում, բնաճնջվում, կեղծվում, իրենց մոտ ինչպես են ենթարկում անմարդկային վերաբերմունքի մեր գերեվարված քաղաքացիները, ես մոտ կարծեմ գնալով ավելի հասունանում է այն համոզմունքը, որ Արցախը չի կարող լինի Ադրբեջանի կազմում, եթե այն մնա լինի Ադրբեջանի կազմում, նշանակում է Արցախը առանց հայության, սրա մասին է մեր պայքարը, և կարծում եմ գնալով այդ իրականությունը ամրագրվում է միջազգային հարության մոտ։ Ադրբեջանը ցանկանում է միջազգային հարության մոտ ստեղծել տպարություն, որ հակամարտություն ավարտված է, հարցրուցված է, մենք հիմա պատրաստում ենք խաղաղության, բայց մյուս կողմից իր խոսքերն ու գործերը ապացուցում են ճիշտ հակառակը, և ինչու է այդպես ականջաշոյող հայտարարություններ անում որոշ աուդիտորիայի համար Ադրբեջանի նախագահը, շատ պարզ է, հեռու գնացող նպատակներ ունի, բայց իրականությունը այդպես չէ, ավարտվել է պատերազմը, հակամարտությունը չի ավարտվել, և դրա մասին ասում ենք ոչ միայն մենք, այլ միջազգային հանրությունը, Մինսկի խմբի համանախագահները, միջազգային կառույցները, տարբեր դերակատարներ, և որպեսզի իրապես մեր տարածաշրջանում ձևորվի կայունության, անվտանգության և ի վերջո խաղաղության մթնոլորտը, ապա պետք է անպայման հասցեագրել Լեռնային Ղարաբաղի հակամարտության ամենառոզգային տարրը, դա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցն է, որը պետք է խարցված լինի ինքնորոշման Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա։ Գրեթե 11,000 հայ զինծառայողներ են վիրավորվել Լեռնային Ղարաբաղում պատերազմի ընթացքում։ Այս մասին երեք լրագրողներին ասել է Հայաստանի զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետի տեղակալ Գեղամ Փաշեկյանը։ Մենք ունեցել ենք ընդհանուր առմամբ վիրավորների և հիվանդների մինչև 11,000, որոնց մեջ ներառված են և զինծառայողները, և այլ զորքերի զինծառայողները, ոստիկանության, ԱԱՀ սահմանապահ զորքերի, կամավոր մեկնած անձնակազմի և զորահամալրման զորակոչվածների։ Ընդհանուր այս սանիտարական կորուստների թվից, վիրավորների և հիվանդների թվից միայն վիրավորների թիվը չի անցնում 10,000-ը, որոնք մեր ռազմաբժշկական հաստատությունների բժշկական անձնակազմի միջոցով տարհանվել են դեպի մասնագիտացված և որակավորված բուժօգնության փուլեր և ստացել են համապատասխան բուժում։ Բոլոր վիրավորների
թվականակից 55% կազմել են թեթև վիրավորումներ ստացած անձինք, 36% եղել են միջին ծանրության վիրավորումներ, 2% ծայրահեղ ծանր վիրավորումներ են ստացած եղել, և 7% ծանր վիրավորումներ։ Ես ներեք ուզենամ ընդհատեմ, որ ձգերուչս ընդհանուր սանիտարական կորուստներ ասվածը դա պետք է մենք հասկանանք, որ դա մարտի դաշտից տարահանված զինծառայողների թվականակի մասին է խոսքում, որի մեջ ներառվում է ինչպես վիրավորներ, այնպես էլ սոմատիկ հիվանդներ, մենք չմոռանանք, որ այդ ժամանակ COVID-ը բավականին շատ էր, նաև COVID-ով, երբ որ հայտնաբերվել է, մենք իրանցել ենք տարահանել, այսինքն այդ չի գերազանցում 11,000-ը, դա բոլոր ամբողջ ծավալն է, և վիրավորների, և հիվանդների, և հոգեհուզական վիճակում գտնվող, ուղղակի մարտի դաշտից իրանց տարահանել են։ Ընդհանուր առմամբ իրականացվել է 664 ռեանիմոբիլային երթ, որի միջոցով տարահանվել են միջին ծանրության ծանր և ծայրահեղ ծանր վիրավորներ։ Եվ ինչպես նաև իրականացվել է բազմաթիվ ուղղաթիռիչքներ, որի միջոցով տարահանվել են 440 վիրավորներ և հիվանդներ։ Ուրեմն մեր բժշկական անձնակազմի ծանրաբեռնվածությունը հասկանալու համար նշեմ մի թվային տվյալ. Միայն մարտական գործողությունների ընթացքում իրականացվել է 5,000-ից ավել վիրաբուժական միջամտություն, որից 1,500-ը ընդհանուր անզգայացման պայմաններում կատարված վիրահատությունների թիվն է։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության ընտրական մրցաշարի երկրորդ տուրում Հայաստանը սեփական հարկի տակ 3 հաղթանակ տարավ Իսլանդիայի հավաքականի նկատմամբ։ Երկրորդ խաղակեսի սկզբնամասում հաշիվը բացեց Տիգրան Բարսեղյանը։ Փոխարինման դուրս գալուց հետո Խորեն Բայրամյանը գրավեց Իսլանդիայի դարպասը և հաշիվը դարձրեց 2-0։ Մինչ այս աշխարհի առաջնության ընտրական փուլի առաջին տուրում Խոակին Կապարոսի սաները նվազագույն հաշվով հաղթել էին Լիխտենշտեյնին։ Հավաքականի գլխավոր մարզիչը 3 խաղից հետո պատասխանել է լրագրողների հարցերին։ Առաջին խաղակեսում կարծես թե թիմի առջև նպատակ էր դրված ամեն գնով անառիկ պահել սեփական դարպասը, իսկ երկրորդ խաղակեսում արդեն թիմն ավելի ագրեսիվ էր խաղում։ Դա նախապես մտածված մարտավարություն էր, թե այդպես ստացվեց։ Fútbol, nosotros es cierto que hemos empezado bueno pues haciendo un poco de concesiones al contrario. Բոլորովին դա պլանավորված չէր, իհարկե խաղի սկիզբը բարձ ստացվեց, pero a medida de la mitad de la primera parte hemos ido ya teniendo un poquito más de control el balón. Սակայն առաջին կեսի խաղակեսի կեսերից արդեն մեր թիմը սկսեց ավելի շատ տիրել գնդակին, եւ սկսեցին օգտագործել այն ազատ գոտիները, որոնք թողնում էին մրցակիցները։ Տիգրան Բարսեղյանը եւ Խորեն Բայրամյանը երկուսն էլ դարձան շատ գեղեցիկ գոլերի հեղինակ անհատական վարպետության հաշվին։ Ինչ կասեք Տիգրան Բարսեղյանի եւ Խորեն Բայրամյանի խաղի մասին ընդհանուր առմամբ, եւ ինչով է պայմանավորված, որ Խորեն Բայրամյանը այս խաղում նստած է Պայստանյանի նստարին եւ փոխարինման դուրս եկավ։ Bueno, porque lo he creído conveniente. Քանի որ ես այդպես նպատակահարմար էի համարում։ Իսկ առանձին իրենց ելույթի մասին Տիգրանի եւ Խորենի։ ¿Y qué opinión tiene de su juego, de estos dos chicos? De todos. Yo no destacaría a uno en especial, destacaría al equipo. Ես չէի ուզի նշել հատուկ այս երկու ֆուտբոլիստին, կնշեի ողջ թիմի խաղը։ No me gusta personalizar. Չեմ սիրում անհատապես գնահատել։ El fútbol es colectividad. Քանի որ ֆուտբոլը դա թիմային խաղ է։ Y para que unos futbolistas estén mejor, habrá otros que tendrán que hacer otro tipo de trabajo. Որպեսի այս կամ այն ֆուտբոլիստը լավ խաղա, իր թիմակիցը պետք է Por lo tanto, hoy no destaca nadie, destaca el equipo y destaca la afición. Hemos demostrado que somos un equipo, que no me vale hablar de un futbolista ni de otro futbolista. Այնպես որ այսօր ես կնշեի ամբողջ թիմին, ինչպես նաև մեր մարզասերներին, որոնք որ շատ մեծ աջակցություն մեզ ցուցաբերեցին։ Hay que hablar del equipo, de la selección, que hoy hemos hecho piña, afición y jugadores. Պետք է խոսալ ամբողջ թիմի մասին եւ մարզասերների դերակատարության մասին։ Միասին մենք այս ամենին հասանք։
Ellos dos han hecho un buen partido, pero han hecho un buen partido magnífico. Obo, Solomon, Artaz, Taron, Camo, Adamián, todos. İhalke Tigran'ı ve Khorena շատ լավ խաղ անցկացրեցին, բայց ես նույնը կասեի նաև Սոլոմոնի մասին, Արտակի մասին, Հովանես Համբարձումյանի մասին եւ մնացած տղաների։ Պարոն Կապարոս, ինչով էր պայմանավորված կենտրոնական պաշտպանների փոփոխությունը նախորդ խաղի համեմատ։ Mr. Comos ha explicado la suplencia de los centrales. ¿Qué suplencia? No sé qué mandaron. Porque es un equipo hoy juega, y el domingo lo adelanto habrá otros jugadores que no jugarán porque hay que rotar. Sati Meyev rotación anrajest mi tarre kazmum timayin khaghi yev myus handipmana norits rotatsia kelini. Los dos centrales han hecho, Taron ha hecho un partido magnífico. Taron e hianali khagh anskatsrets. Պարոն Կապարոս, այսօր Վահան Միջախչյանը խաղաժամանակ չստացավ, արդյոք դա նշանակում է, որ Ռումինիայի հետ խաղում նրա թարմությունը կարող է օգտակար լինել թիմին եւ նա կընդգրկվի կամ մեկնարկային կազմ կամ դուրս կգա փոխարեն մատ։ Mr. Oy Վահան Միջախչյան 92 minutos, eso significa que en el partido último contra Rumanía el chico saldrá al césped como titular o como suplente. Porque no lo sé. Que no lo sé, que tenemos que hablar del partido que han hecho los futbolistas. Que hay que alabar el trabajo que han hecho todos los futbolistas y la afición. Que no vamos a hablar de un jugador ni otro. El resultado que han hecho los jugadores. Qué magnífico el resultado que han hecho. De equipo. Ես չգիտեմ եւ չեմ ուզում խոսել առանձին ֆուտբոլիստների մասին, այժմ պետք է խոսել թիմային խաղի մասին, այն խաղի վերաբերյալ, որը ցուցադրեց մեր թիմը, ինչպես նաեւ մարզասերների մասին։ Հիանալի արդյունքի հասանք եւ հենց դրա մասին էլ պետք է այժմ խոսել։ Սուրբ Հարության տոնին Զատիկին միայն 1 շաբաթ է մնացել, խանութներում հավքիթի սակավությունը շարունակվում է, եղածն էլ բավական թանկ է, որ կարող է հիմնավորված գնային նման թրիճքը։ Արտադրողներն ասում են, կերն է թանկացել, բացի այդ հիմա խաղում ենք նախորդ տարիներին զվիխի ստեժանացման պտուղները։ Իրենք աշխատել են վնասով, ստիպված հավերի գլխականակն են պակասեցրել։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը ուսումնասիրում է շուկան։ Ձվի գեներից բողոքել է լինելի մասում։ Սկզբնական էտապում ենք ասացին, որ ձվի գեների բարձացումը ունեն նաև օբյեկտիվ հիմքեր։ Համաշխարհային շուկայում կերը թանկացել է։ Դրանից հետո, երբ մենք տեսանք, որ համաչափության խնդիր կա, սկսեցինք ուսումնասիրություն, որպեսզի հասկանանք ամբողջ աշխարհում նման ուսումնասիրություն տևում է 6 ամսից 1 տարի։ Բազմիցս նշել եմ, որ մեր կառույցը արագ արձագանքման կառույց չի։ Հաշվի առնելով նաև հասարակության լայն շերտերի հետաքրքրվածությունը, մենք սկսեցինք կատարել կանխարգելի որոշակի միջոցառումներ։ Հավաքեցինք մեր գործընկերները, որոշեցին գործողությունը պլան։ Այսինքն սա մեր բուն գործառույթը չէ, մեր բուն գործառույթը process ուսումնասիրություն անել, որովհետև դուք հասկանաք, մենք պետքա բոլոր ներմուծումները նայենք, արտադրական ամբողջ գործընթացը նայենք, տեսնենք այսինքն ինչքան հավ ունեն, ինչքան մնացորդ ունեն, հասկանանք ինքնարժեքը, հասկանանք տնտեսական պայմանների փոփոխությունը ու նրանից հետո վերլուծություն կատարենք։ Այսքանի որ հանրությանը այդքանը ես չեմ կարող բացատրել, որովհետև իրենց հետաքրքրում է ձվիգին, ինչպես եւ ձեզ։ Եթե մենք որոշակի, այսինքն մեր լիազորություններից, նայ բուն լիազորությունների կողքից որոշակի կանխարգելիչ միջոցառումներ իրականացի, բայց հավատացեք, ամբողջ աշխարհում ցակցային մարմինը ամեն ինչ որ մենք ենք անում։ Նույն կոവിഡ്ի ժամանակ մենք անկնում ենք կանխարգելիչ միջոցառումներ, որոնք հավելյա լիազորություններ են, քան այն ինչ որ մեր հիմնական գործառույթն է։ Այսինքն նորից ասեցի, ես հասկանում հանրությունը ուզում է մեկ օր արձագանք, բայց չեմ կարող հենց ապրանքի գինը բարձանա, դրա վրա ազդենք, որտեւ դա կարող անկա չարաշահման տեղի գտա։ Այսինքն ինչ անենք, զանգենք, ասենք ձվի գինի չեցրեք, ինչ ո՞նց եք պատկերացնում այդ միջոցառումը։ Սա ամբողջ աշխարհ նույն ձևի է, դրա համար ապրանքների գների արձագանքման համար այլ մեխանիզմներ է կիրառվում։ Հիմա մեր ամբողջ խնդիրը, որ հնարավորինս շատ արտադրություն լինի, նոր շատ ներմուծում ավելի ձեռ տալի բնական արտադրությունը, միայն ձվի շուկայում չէ, էլի ձվի շուկայում մենք ներմուծում չենք ուզում լինենք, արտադրությունը բավական է։ Այսպես ասած մրցակցություն լինի, որ որոշ տնտեսական սուբյեկտներ չկարողանան ազդել միակողմանի շուկայի մեծ քանակի, որը անհրաժեշտ չէ գնում անել, այդ խոճապահը լինել պետք չի։ Գնի մասով խոսել ենք տնտեսվարող սուբյեկտների հետ, վերջիններս հայտնել են, որ այսօրվա հենց սկսած եւ մեծ խմբականակ ձուկը մատակարարեն, այսպես արտադրական ծավալներ են մեծացրել եւ գինը քիչնի, այսինքն զատիկից առաջ փոփոխություն տեղի կունենա։
Չինաստանը եւ Իրանը աննախադեպ սերտացնում են կապեր առաջիկա 25 տարիների համար։ Պաշտոնական այցով Թեհրան ժամանած Չինաստանի արտգործնախարարը շաբաթօրը իր Իրանցի գործընկերոջ Մուհամմադ Ջավադ Զարիֆի հետ ստորագրել է երկու երկրների համագործակցության պայմանագիր։ Դրանով Չինաստանը մեծ ներդրումներ է անելու Իրանի բանկային համակարգում ենթակառուցվածքներում այլ ոլորտներում։ Իրանը պարտավորվելու է շուկայականին զգալի էժան նավթ մատակարարել Չինաստանին։ Երկու երկրները սերտ համագործակցելու են նաև ռազմական ոլորտում։ Չինաստանը կտրուկ կերպով մեծացնում է իր ազդեցությունը մերձավոր արևելքում, դա պարզ դարձավ շաբաթօրը, երբ պաշտոնական այցով Թեհրան ժամանած Չինաստանի արտգործնախարար Վան Ին իր իրանցի պաշտոնակից Մուհամմադ Ջավադ Զարիֆի հետ ստորագրեց շուրջ 5 տարի բանակցված եւ մինչ օրս ամբողջությամբ չգաղտնազերծված ռազմավարական համագործակցության մասին համաձայնագիրը։ 25 տարի ժամկետով կնքված այս պայմանագիրը Չինաստանի եւ Իրանի հարաբերությունների աննախադեպ սերտացում է ազդարարում գրեթե բոլոր ոլորտներում՝ տնտեսական, ռազմական եւ քաղաքական։ New York Times-ի տեղեկություններով շաբաթօրը կնքված պայմանագրի համաձայն Չինաստանը պարտավորվում է առաջիկա 25 տարիներին Իրանում շուրջ 400 միլիարդ դոլարի ներդրում կատարել, այդ թվում բանկային եւ հեռահաղորդակցության ոլորտներում, իրանական նավահանգիստներում եւ երկաթուղիներում։ Թերթի տեղեկություն ներով զգալի ներդրումներ են ակնկալվում նաև առողջապահության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ասպարեզներում։ Պայմանագրի առանցքային դրույթներից մեկն ըստ արևմտյան աղբյուրների վերաբերում է Թեհրանի եւ Պեկինի միջև ռազմական եւ անվտանգության ոլորտներում համագործակցության խորացմանը, մասնավորաբար նախատեսվում է համատեղ զորավարժությունների անցկացում, սպառազինության համատեղ արտադրություն եւ հետախուզական տվյալների փոխանակում։ Այս ամենի դիմաց ըստ իրանցի պաշտոնյաների Թեհրանը խոստանում է Չինաստանին անխափան կերպով նավթ վաճառել, այն էլ շուկայականից զգալիորեն ցածր գներով, գրում է New York Times-ը, հիշեցնելով, որ առաջին անգամ նման համապարփակ պայմանագիր կնքելու նախաձեռնությամբ հանդես էր եկել Չինաստանի նախագահ Սի Ցինպինը 2016-ի հունվարին Թեհրան կատարած պաշտոնական այցի ժամանակ։ Իրանի եւ Չինաստանի պաշտոնական շրջանակներում այս պայմանագրի ստորագրումը մեծ ոգևորություն է առաջացրել։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Սայեդ Խաթիբզադեն, օրինակ, Չինաստանի հետ կնքված համաձայնագիրը որակել է որպես մեջբերում լիարժեք ճանապարհային քարտեզ, որ հստակեցնում է երկկողմ հարաբերությունների զարգացումն առաջիկա 25 տարիներին։ Չինաստանի արտգործնախարար Վան Իի պնդմամբ էլ Պեկինը Թեհրանի հետ հարաբերություններում ամենաշատը գնահատում է այն իրողությունը, որ իրանական ղեկավարությունը զերծ է արտաքին ազդեցություններից։ Իրանը այլ պետությունների հետ հարաբերությունների վերաբերյալ անկախ որոշումներ է կայացնում, այն նման չէ այլ պետությունների, որոնք իրենց որոշումները փոխում են մեկ հեռախոսազանգի ազդեցության տակ։ Թեհրանում հայտարարել է Չինաստանի դիվանագիտական գերատեսչության ղեկավարը։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 16-ին է։